Բարգավաճ Հայաստան կուսակցության Շիրակի մարզային կազմակերպության տարեմուտի հավաքի համար Գյումրու դրամատիկական թատրոնի դահլիճը պարզվեց փոքր է եւ դա անսպասելի չէր։ Մարզային խորհրդի նախագահ եւ ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանի ցանկությունն էր այդ ամփոփիչ միջոցառմանը տեսնել իրենց հետ համագործակցող բոլոր պետական եւ հասարակական կառույցների ներկայացուցիչներին։ Գյումրու քաղաքային եւ մարզի նախկին վարչական շրջանների տարածքային խորհուրդների ակտիվին եւ նրանց երեխաներին թիվ 5 17 24 Ղարիբջանյանի դպրոցների, Օլիմպիական հերթափոխի քոլեջի սաներին, գույների միավորման, ծերերի եւ հաշմանդամների տան, Նանսենի անվան մանկատան, Թրչունյաց տան, թիվ 1 խնամքի կենտրոնի աշխատակիցների եւ խնամակալների երեխաներին, Արաքս, Փյունի, Կանի հասարակական կազմակերպությունների շահառուներին եւ նրանց հետ ամփոփել այս բոլոր առումներով դժվարին տարում արվածը, մի փոքր խոսել առաջիկայի մասին։ Առաջինը հավաքվածներին դիմեց կուսակցության մարզային խորհրդի նախագահի տեղակալ Վաղաշակի Այլոյանը, ում պատիվ էր վիճակվել նաև հրապարակել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի ամանորյա ուղերձը։ Սիրելի հայրենակիցներ, ջերմորեն շնորհավորում են ձեզ ամանորի և Սուրբ Ծննդյան տոների ամիտով։ Իսկ սերտեր մաղթում են, որ նոր տարվա կարու և Ծննդյան տոների հետ մեկտեղ բոլոր հայ օջախներուն վարդի լույսի, հույսի, հավատի անսահման սիրո լույսը։ Գալիք 2010 թվականը թող լինի մեր ազգի և պետության հզորացման, բարօրության և բարգավաճման տարի։ Կրկին ու կրկին շնորհավորելով ամանորի և Սուրբ Ծննդյան տոների ամիտով, մաղթում են մեր ժողովրդին խաղաղություն, առողջություն, բարեկեցություն և բարգավաճում։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյան։ Մարզային խորհրդի նախագահ ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանն իր ելույթի սկզբում հիշատակեց այն հսկայածավալ աշխատանքը, որ անցած 9 ամիսներին իրագործվել է Գյումրիում կուսակցության առաջնորդ Հիրավի ազգային բարերար Գագիկ Ծառուկյանի բարեգործության շնորհիվ։ Երկու սենյականոց բնակարան Անոթևան ընտանիքին, միկրոավտոբուս հաշմանդամների կազմակերպություններին, նոր մեքենա շտաբ բուժօգնության կայանին, երաշտական սարքավորումներ գույների միավորմանը, Սուրբ Յոթվերք եկեղեցու արտաքին պատերի մաքրում, լսարանի կահավորում տնտեսագիտական համալսարանի նոր մասնաշենքում, երկու բազմաբնակարան շենքերի կտուրների հիմնանորոգում Անի թաղամասում և այս ամենին գումարած պատգամավորի ամենամյա շարունակական բարեգործական ակցիաները։ Մարտուն Ծառուկյան, այս 5 ամիսների ընթացքում Շիրակի մարզում մոտ 300,000 դոլարի աշխատություն է արել։ Մեր խորհրդի շնորհակալությունը Բարգավաճ Հայաստան կուսակցության ու Մարտուն Ծառուկյանին։ Ինչ որ արել ենք, լավ ենք արել, սիրելի ժողովուրդ։ Ինչ որ չենք արել, 2010 թվականի ընթացքում փորձելու ենք անել։ Մեր մարզային խորհրդի հունվար ամսվանից սկսելու է քննարկել խնդիրները, համակարգել մարզի Գյումրի քաղաքի ուզող խնդիրները, ու ըստ հերթականությամբ 2010 թվականի ընթացքում մենք փորձելու ենք այդ ամենը իրականացնել։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նրանախատար Գագիկ Ծառուկյանի, Շիրակի մարզային խորհրդի անձամբ ուղղված ուզում եմ ինձ սրտից շնորհավորել ձեզ ամանորի ուսուցչական ծառայության գաղափարությամբ։ Մաղթել բոլորիս ամենակարևորը առողջություն և երկրի խաղաղություն։ Թող դա ասված 2010 թվականի ընթացքում ճգնաժամը, հիվանդությունները, դժբախտությունը, դժվարությունները բոլորիս ընտանիքներից հեռանան։ Ու դա ասված 2010 թվականի ընթացքում խաղաղությունը, առողջությունը, բերքի բարիկը, առողջությունը թևածի բոլոր ընտանիքներ։ Շնորհավորում եմ բոլորիս։ Աճեմյանցիների պատրաստած տարեմուտի ներկայացումը, որ լավատեսական տրամադրությամբ է համակում հանդիսատեսին, ուրախություն պարգևեց դահլիճում հավաքված փոքրիկներին, իսկ GMR ստուդիայի երգիչ երգչուհիների կատարումները էլ ավելի բարձրացրեցին տոնական տրամադրությունը։ Ճանաչված երգիչ Գագիկ Մկոյանի շուրջ հավաքված այս համույթը հայկական հոգեպարար երգով և ռուսական շանսոնով կարողանում է թափանցել հանդիսատեսի հոգիները և ուրախ ելևէջներ պարգևել։
Դահլիճից դուրս թատրոնի հրապարակում փոքրիկներին սպասում էին Գագիկ Ծառուկյանի ուղարկած նվերներով ծանրաբեռ միկրոավտոբուսները։ Բարգավաճ Հայաստան Կուսակցության մարզային կազմակերպության երիտասարդական թևի ներկայացուցիչները մեր փոքրիկ հայրենակիցներին և նրանց ծնողներին հանձնեցին քաղցրեղենով և խաղալիքներով լի պարկեր։ Կուսակցության առաջնորդի հատուկ փոքրիկների համար նախատեսված ուղեկցություն։